Պանաբով, յան 3 տեղեկություն տարածվեց, որ հայ ռազմագերիների ռազմագերիներ են գալու Երևան եւ փաստորեն Բաքվից Երևան օթանավը դատարկ էր եկել։ Մեկնաբանությունները տարաբնույթ են, ձեր տեսակետը ո՞րն է։ Ու տեսակետը նաեւն է, որ Հայաստանի Հանրապետության առայժմ իշխանությունները պետք է այդքան խոհեմություն ունենային եւ պարզապես չբարձացնեին աղմուկ, նույնիսկ եթե գերիների խնդիրն էր, հա, վերադարձնելու, չփիարվեին այդ մարդկանց խոսքը ծնողների մասին է դժբախտության վրա եւ սուս-փուս նստեին եւ սպասեին, թե ինչ է լինում, որովհետեւ ակնհայտ է, որ գերիների, այլ կերպ ասած, պատանդների վերադարձի հարցը այսօր Ռուսաստանի Դաշնությունն է կարգավորում եւ հավատացնում եմ ձեզ, անում է ամեն ինչ հնարավոր եւ անհնարինը, որ մեր տղաները վերադառնան։ Այս կրկին անգամ խոսքը Ռուսաստանի մասին է։ Գիտեք, այս ամբողջ պատմության մեջ շատ ցավալի է այն աղմուկը, որը բարձացվեց նախորոք այդ գերիների, կհիշեք, իշխանական բոլոր լրատվամիջոցները, չգիտեմ, ինչ սկսեցին բղավել, վերնաշապիկը պատրելով, հա, ասենց, տեսեք, հեսա վերադարձում են, տեսան, ինչ եղավ։ Պետք է փաստել, որ գերիները, այլ կերպ ասած, պատանդները, որոնց Ադրբեջանը պահում է, իսկ ըստ էության պահում է Թուրքիան, իրենք այսօր դարձել են տարածաշրջանային մեծ խաղի գործոն եւ պետք է իրերը կոչել իրենց անունով։ Իրենք պատանդ են թուրքական ռեժիմի ձեռքում։ Այո, թուրքական, ես չսխալվեցի, շատ պարզ պատճառով Ադրբեջան որպես անկախ պետություն շատ շուտվանից գոյություն չունի, գոյություն ունի թուրքական վիլայետ, որտեղ կա կառավարիչ Իլհամ Ալիև, եւ այդ վիլայետը իրանցիներից գողացած անվանումով Ադրբեջան այսօր կամակատարն է թուրքական բոլոր ցանկությունների։ Պարզ է, որ այսօրվա եւ երեկվա մեր տղաների հետ գերիների մասին է խոսքը գնում։ Պատմությունը ինքը իրականում տարածաշրջանային մեծ խաղի գործոն է։ Ինչ է պետք անել։ Առաջին հերթին հերիք է փիարվել այդ մարդկանց, մեր եղբայրների իրավիճակի, հա, ստեղծված, խոսքը գնում է իշխանությունների մասին։ Երկրորդ հերթին պետք է հասկանալ հստակ շատ պարզ մի գաղափար, որքան իշխանությունները, թուրքը հաճո կամ ադրբեջանը հաճո հայտարություններ են անում, այդքան մեր տղաների իրավիճակ այնտեղ ավելի և ավելի բարդանում է։ Շատ պարզ պատճառով ոչ թուրքը, ոչ էլ ադրբեջանցին չի ընկալում, պարզապես ունակ չի ընկալել բոլոր այն չակերտներում խաղասիրական քայլերը և կոչերը, որոնք անում են առայժմ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, և ընկալում է այդ քայլերը և հայտարությունները միայն և միայն որպես թուլություն։ Եվ դրան դեր կգանք, պան Աբովյան, ես ուզում եմ մեկ շարունակենք թեման, տեսեք, այսօր լրագրողը Մուրադովից հետաքրքրվել է, թե ինչ է կատարվել իրականում, և գործընկերներից նա պատասխանել է, որ հայաստանյան իշխանություններն են խեղաթյուրում իրականությունը և հասարակությանը նման տրամադրություններ, հա, կեղծ տրամադրություններ, փոխանցում փաստորեն խոսակցությունները, թե պայմանավորվածությունը եղել եւ այլն, երկրորդ պլան են մղվում, ինչ է կատարվել իրականում։ Ես չեմ կարծում, որ տենց է, Մուրադովը ըստ էության, գեներալ Մուրադովը ասեց այն, ինչ նոր ես ասեցի, որ չի կարելի եւ պետք չի, մինչեւ այս գործընթացը հասնի իր ավարտին, աղմուկ բարձրացնել եւ փիարվել, եւ ինչ վերաբերում է պայմանավորվածություններին, ես կդժվարանամ ինչ որ մի բան հիմա հաստատ ասել, որովհետեւ չգիտեմ։ Եվ երկրորդը, շատ զգուշ պետք է մոտենալ այս հարցին, դրա համար ես զերծ կմնամ բոլոր մեկնաբանություններից, բայց հաշվի առնելով ռուսական կողմի արձագանքը, որը բավականին կոշտ էր, թե ադրբեջանական ուղղությամբ, խոսքը գնում է լրատվական միջոցների մասին և Telegram կանալների մասին, և այսօրվա Մուրադովի հայտարությունը արդեն Հայաստանի Հանրապետության իշխանությունների հասցեին, մենք հասկանում ենք, որ չի կարելի այս գործընթացը, եթե իհարկե իրենք ցանկանում են, որ ինքը ավարտվի, չի կարելի այս գործընթացը դարձնել PR գործոն և այդ գործընթացի վրա փորձել նախընտրական ինչ-որ դիվիդենդներ քաղել։ Դա պարզապես չի կարելի, և ավելորդ անգամ սա ապացույց է, որ պարզապես չեն հասկանում ինչ են անում։
İşխանության ներկայացուցիչ Անդրանիկ Քոչարյանը անդիմությանն է մեղադրում։ Ասում են իրենք շահարկում են գերիների թեման, դրա համար էլ այսպիսի իրավիճակի արժե են կանգնել։ Ես խորհուրդ կտամ բոլոր այն մարդկանց, ովքեր փորձում են շահարկել եւ անդիմությանը ինչ որ ձեռնոց նետել եւ մատնանշել, մի հատ շատ ուրախալի կարդան իրենց լրատվական միջոցներում ինչ տարափեր գնաց գերիների հետ կապված եւ ուրախալի հետեւեն իրենց պաշտոնյաների հայտարարություններին։ Խոսքը գնում է առաջին հերթին գերիների հետ կապված գործընթացներին, թե մի հատ լավ ուրախալի են, ես կարող եմ ասել բարգավաճ Հայաստան խմբակցության եւ կուսակցության գործունեության մասին այս ուղությամբ հավատացնում եմ ձեզ, բավականին լուրջ աշխատանքներ են գնում, որոնց մասին ես չեմ իրավասություն խոսել եւ չեմ խոսել։ Պան Աբովյան, գերիների հարցը մեզ անդադ հուզում է, հետաքրքրում է, որ առաջ ուզում ենք բոլորը տուն վերադառնան, բայց Ադրբեջանի արտգործնախարը, եթե չեմ սխալվում, ասում է չկան, այո, ռազմագերիներ, կան ռազմական հանցագործներ, որոնք որ Ադրբեջանի, այսպես ասած, ձեռքին են հայտնվել ռազմական գործողությունների ավարտից հետո, նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո։ Բայց գործընթացը մենք ինչպես ենք պատկերացնում։ Տեսեք, Բայրամը վստահությամ վերահաստատեց իր ղեկավար Իլհամ Ալիևի խոսքերը, որ Ադրբեջանը այլևս չունի գերիներ եւ տարբեր անվանումներ են տալիս՝ տերորիստներ, հանցագործներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Ադրբեջանը դրանով կոպտագույն խախտում է հենց իր կողմից ստորագրված փաստաթուղթը, որտեղ նշված է, որ պետք է վերադարձվեն գերիներ եւ այլ պահող անձինք։ Ինչ է անում Ադրբեջանը։ Ադրբեջանը ըստ էության գերիներին դարձրել է գործոն, իրենք պատանդ են, մենք պետք է բաց եւ հստակ դրա մասին ասենք, որ խոսքը չի գնում գերիների մասին, այլ խոսքը գնում է շատ պարզ մի իրողության մասին։ Ադրբեջանը եւ Թուրքիան հակահայկական տերորիստական ըստ էության պետություններ են, եկեք չմոռանանք իրադարձությունները, որոնք մինչ երկրորդ Արցախյան պատերազմ էին, պատերազմում էին տեղի ունենում Արցախյան պատերազմի ժամանակ, պատերազմից հետո տերորիստական պետություն են եւ իրենց վարքագիծը ինձ բնավ չի զարմացնում։ Այստեղ շատ կարեւոր է ոչ թե հայկական կողմի արձագանքը, այլ շատ կարեւոր է քայլերի տրամաբանությունը, որը պետք է որթեգրի հայկական կողմը։ Թույլ տվեք սրա մասին էլ ես չմանրամասնեմ, չխոսեմ, շատ պարզ պատճառով շատ նուրն թեմա է եւ ես չեմ ուզում նույնիսկ անզգուշ, միգուցե շատ ճիշտ խոսքերով վնասեմ գործընթացին։ Դուք գնահատական եք տալիս, որ Ադրբեջանը եւ Թուրքիան հակահայ քաղաքականություն իրականացնող պետություններ են, ձեր իշխանական գործընկերները կարծիք են հայտնում, որ գուցե ճիշտ ժամանակն է շտկելու հարաբերությունները երկու պետությունների հետ, ավելին այնպես անելու, որ այլևս թշնամանք չլինի։ Դուք դա պատկերացնում եք ինչ որ ձևով։ Ոչ, այն մարդիկ, որոնք դա հայտարարում են, ադեկվատից դուրս են, կամ չեն հասկանում ինչ են խոսում, կամ չեն վերլուծում իրավիճակը, կամ միտումնավոր ինչ-որ քայլեր են անում, որոնք իրականում չափազանց վտանգավոր են թե Հայաստանի համար, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Տեսեք իրենք ինչ են ասում, ասում են այն մարդիկ, ովքեր դեմ են հարաբերությունների բարելավմանը, իրանք փաստացի կողմ են, որ լինի պատերազմ։ Դա հիմարություն է, անգրագիտություն է շատ պարզ պատճառով։ Երբ որ դու մի պետությանը, հա, ասում ես, գիտես ինչ կա, ես չեմ ուզում ատելություն գեներացնեմ, արի ընկերություն անենք, իսկ այդ պետությունը քեզ ասում է, թքած ունեմ քո ասացի վրա, ինձ պետք չի քո հետ ընկերություն անել, ես ունեմ խնդիր, խոսքը Ադրբեջանի եւ Թուրքիայի մասին է, լուծել շատ կարեւորագույն մի մեծ գլոբալ առումով խնդիր, դա վերամիավորել Թուրքիան եւ Ադրբեջանը պանթուրանական պրոյեկտի շրջանակներում, որոնք իրենք 100 տարուցի վեր իրականացնում են, և Հայաստանը միակ հոչնդոտն է այդ ճանապարհին։ Տեսեք, ասենց պատկերավոր պատկերացրեք, որ Խուժանը Բարբարոսը մարդասպանը մտել է ձեր տուն, ձեր չէ, դե լավ, ասենց ասենք, մտել է մի տուն, կոտորել է այդ տան բնակիչների մեծամասնությունը, հայտարարում է այդ տունը, ձեր տունը իրենը, իսկ դուք անդիմանալու կամ ըմբոստանալու տեղը բղավում եք արի բարի շենք։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մարդիկ պարզապես հետևողական տանում են իրավիճակը դեպի պատերազմ, հենց այդ շինծու
Արտահայտությունները, որ եկեք մենք բար խաղաղասիրություն է տանում են դեպի պատերազմ, շատ բարձ պատճառով թուրքը եւ ադրբեջանցին խփում են միշտ, երբ որ դու թուլանում ես։ Թուրքը եւ ադրբեջանցին խփում են միշտ այն ժամանակ, երբ որ զգում են, որ դու բարոյապես ներքուս պատրաստ չես պայքարելու։ Վերհիշենք երկրորդ Արցախյան պատերազմից առաջ ինչ հայտարություններ էին գնում, որ Արցախի խնդրի լուծումը պետք է ձեռնտու լինի նաև Ադրբեջանի ժողովրդի համար, ինչ որ կառուցողականության մասին են խոսում, ինչ ստացանք մենք։ Մենք լսելու մասին են խոսում։ Այո, սա ակնհայտ է, ախր, այնքան պարզ եւ ակնհայտ է։ Իսկ այն մարդիկ, ովքեր վախեցնում են մարդկանց ասելով, եթե մենք չգնանք բարելավման հարաբերությունների, ապա կլինի պատերազմ, ըստ էության աշխատում են թուրքական ռոպագանդիստական տեսլականի ներքո ադրբեջանցին եւ թուրքական տեսլականի ներքո, եւ տանում են Հայաստանը դեպի ոչնչացում։ Սա պարզ է, սա ակնհայտ է, սա նույնիսկ ապացուցելու ինչ կարիք չունի, շատ պարզ է եւ հստակ է։ Կամ այն զավեշտալի հայտարարություն, որ գիտեք ինչ կա, միգուցե սա շանս է, որ մենք հարաբերություններ ձևակերպենք, վիրավորական հակահայկական հայտարարություն, Արցախի կորուստը, հազարավոր մեր զոհերը, գերիները, ծանրագույն իրավիճակը, ազգային ողնաշարի կոտրումը, դա ինչ շանս է, հա՞, չենք հասկանում, ես ամեն ինչ ինչ կատարվա շանս է։ Ես մի բան կարող եմ միայն ասել, այո, սա շանս է, բայց շանս է միայն եւ միայն թուրքերի համար վերջնական մեզ կոտորել։